Հոսքս ուղում եմ մեր ժողովրդին, սիրելի հայրենակիցներին։ Ես ինչ որ ասելու էի այս թեմայի հետ կապված, արդեն ասեցի պաշտոնյային, որ բարոյական բոլոր սահմաններից դուրս է եղել։ Կարևոր չի դա, մի քանի մարդիկ անշնորհ են գտնվել, օրենք են խախտել, ինքը համակարգը արդեն չի գործում, համակարգը լուրջ ճգնաժամի մեջ է, և ես դրա օրինակներից մեկը կասեմ, որտեվ առնչվել է իմ կողմից ղեկավարվող հանձնաժողովի գործնեությանը, քանի որ ըստ իս սա երևի վերջի լիագումար նիստն է։ Սրանից ուղիղ 2 տարի առաջ մենք կազմակերպեցինք Մեղրիում, Մեղրի համայնքապետարանի շենքում խոշորացված, Մեղրու ազատ տնտեսական գոտու հետ կապված լայնածավալ մի քննարկում։ Դրան հաջորդեց նաև մի քանի քննարկումներ արդեն այստեղ ազգային ժողովի շենքում, որտեղ հրավիրվեցին խնդրին առնչվող բոլոր այդ ուժային կառույցների ղեկավարները, որտեղ այնտեղ մաքսային սահմանը հետ տանելու խնդիր կար նախատեսված, և ձեռք բերեցին համապատասխան պայմանավորվածություններ, փոխվարչապետ, ԱԱՑ տնօրենի տեղակալ և այլ և այլն։ Եվ նայում եմ հանկարծ սրանից մի շաբաթ առաջ, որ բարձրագույն պաշտոնյան Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Զարիֆի հետ հանդիպման ժամանակ մեծ ակտիվությամբ հարցաբարձրացնում, որ խիստ շահագրգռված ենք մենք, որ Մեղրու ազատ տնտեսական գոտին կայանա, և այլ, և այլ, և այլն։ Հիմա հարց եմ տալի, շատ զարմացած։ Այս 3 տարի մենք տարբեր հարցադրումներ ենք արել, այս ամբիոնից, մյուս ամբիոնից, այդտեղ չկա, որ այդ հարցերը տվել ենք։ Մատը մատին չեն խփել, էկոնոմիկայի նախարար փոխվարչապետ, ասենք այն մեկը ասելա, հլը պետք է հաշվարկենք դրա նպատակահարմարությունը, երբ որ մենք ասեցինք, որ դա քաղաքական հարց է, քաղաքական, կարևոր չի դա, մենք փոքր պետություն ենք, ԵԱՏՄ-ից քվոտայով ստացել ենք ազատ գոտու, ուրեմն ռեժիմ, որ դա լինի։ Հլը հաշվարկում ենք 3 տարի, այս մի փոխնախարարն էստեղ նստած ասում է, դատեր պետք է գնա, հլը, ի՞նչ դատեր, համայնքը 40-50 հեկտար տալիս է, հետ էս տալիս սահմանը, դատով դատը գնա։ Այսինքն մենք շեղված ենք իրականությունից, և դուք էլ չեք հասկանում, որ դուք ձեր աշխատանքը կատարելով որևէ բան առաջ չեք տանում այս երկիրը, հետ եք տանում այն, ինչ որ մենք ստացել ենք, դուք էլ չեք հասկանում, ուղղակի այսպես դասագրքային արտահայտություններ եք անում, 3 տարի ոչ մի բան չանել, մատը մատին չխփել, և հանկարծ հարևան պետության արտգործնախարարն ասել շատ շահագրգռված, ասենք ինչու՞ն է կայանում այդ շահագրգռվածությունը, որ 3 տարվա մեջ մի սանտիմետր մի քիչ ունակ չեք անելու, այս հրա պատասխանները մենք չունենք, և բոլոր ոլորտներում սենց է։